Torspeder var. Hazar utar jo sanan sunu utte. Ges kişerin zınavays zınav yasayan. Aysingen hink peder var arabodyan tem. İr gyanki badmutyuna pahutsnerov yev veratartsnerov letsune. Te fizikagan vayrere degere yev te eyutyan vijagnere tirkere pahutsner yev veratartsner. İr kraganutyunnal portarutyan İr kraganutyunnal ays portarutyan ardahaydutyunnere gparonage. İr mayre ağavni yev hayre mgırdiç arestavornereyin. İr yeri da sartagan dayinere hamidyan pırnavedutyan daganta. Hedo Paris kınat sor bonusanelu. Araçin hayginerene hamasaranagan usmanamar ardasahman katso. Hazar utar insumu hing tvaganin. İr kragan araçin nümüşnere çobanyani zagik tertimme çıradarak et. Ays panastek zütünlerun yev batmavatıknerun hamar gırnan gısel vor yeridasart zabelin hokebes azadakırvat gnoç araçin ardahaydütünlerine. Zabel hazarin alur yerekin ıskısav zagigi ganant pajini hımpakrel yev tehon yev hedo Şat mı uriş bolsahay yev ısbürkahay terterun meç, ganant iravunknero, ganant tirkin parelavman masin, hotvatsner hradarak et. Yev az hotvatsnerun meç, hıstage vor inkı gı hedever yevrobayi ganant şarjman, manamant fransagan feministnerun, yev Parizi meç, gırtutyan miçotsav hağutyan hamar aşkadoğ, feminist ganant jogovnerun gmasnakter. Yesayanı patarik antzer, 13 kir kradaragets, ir antip kragan kordzere yev kagakagan povantagutyam krutyunere luis tesan, Polso, Zmirno, Bakvi, Tiflisi, Yevrobayi yev Amerikayi barperaganerun meç. Hayrenov yev Fransarenov ir gartatat jarere, Եվ քրած աստետիկ նամակները հայ ժողովրդին համար ճակատագրային կարևորությամբ քաղաքական հետևանքներ ունեցան։ Ներհուն փիլիսոփայեր Եսայանը իր ասկին, համայնքին, իր ժողովրդին եւ ուրիշ ժողովուրդներուն, իր աբրած երկիրներուն, քաղաքներուն, ընկերային կյանքին, հարաբերություններուն, քաղաքական անցուդարձերուն մասին իր գայացած եւ արդահայտած տեսակետները երբեք մագերեսային չէին։ Այո, Եսայան յուրահատուկ էր։ Իր այս յուրահատուկության գիտակցինք։ Բայց նույնքան կարևոր է հասկնանք, որ ինչպիսի պատմական ընկերային քաղաքական պայմաններով և մտավորական աշխարհի մարդիկն էր այս աննման գինը։ Պետք է միշտ հիշենք, որ իրմե առաջ սկսած ոսահայ ֆեմինիստ քրագանություն մգար։ Եսայան արդեն ինքը քրած և արձականքած է ուրիշ հայ գին քրողներու և հասարակական գործիչներու մասին, որոնք գամ դարիքով մեծ էին իր մեջ, կամ իրեն դարեկից էին։ Զորօրինակ, ինքնագեն սակրագանին մեջ նշած է, որ Սրբուհի դյուսապին գանանց ազատագրման նվիրված վեպերը գարտալով և դյուսապին դունը այցելելով, իր խրատները լսելով է, որ ձևավորված է իր քրական և մտավորական ճամփան իբրև գին։ Կիրքը, որ հիմա ես Լեռնա Էկմեկչիոլուի հետ գկրեմ, արդեն այս տեսակետով է, որ կներկայացնե Եսայանին։ Այսինքն արևմտահայ ֆեմինիզմի բազմության շղթային օղակներեն մին է Եսայանը։ Մեր քրքին մեջ այս շղթան կսկսենք Ելբիս Գեսարացյանով, հետո Գուկա Դյուսապը և հետո Զաբել Ասադուրը, Զարուհի Կալեմքերյանը, Անայիսը, Եսայանը և այսպես կշարունակվի։ Մեր քրքը 12 գիներու մասին է։ Քալդարի Անկլերենով լույս կտեսնե, հետո շուտով հայրենով։ Եսայանի բաժինը ես ուսումնասիրեմ եւ գկրեմ։ Զաբելի քրատներուն մեջ շատ կարևոր դեղ գպրնեն այն հոդվածները եւ ինքնագեն սակրական քորձերը, որոնց մեջ գտեսնենք իմաստուն Զաբելը, որ գբարձե գանանց կարևոր թերը սերունցներու եւ ժողովուրդներու գրթության քորձին մեջ, մանավանդ ազատ, արդար եւ խաղաղ կյանք մկարուցելու համար։ Զաբել շատ գանուխ անդրադարձավ գնադյած քաղաքապարախոսականները հայ համայնքին մեջ եւ անոնց դեմ պայքարեցավ թե իր կյանքի որոշումներով եւ ալ իր գերդած քրակի դուհիի եւ մտավորականի դիպարով։
Գիներու այլ մարդու փախտատմամբ դգարության եւ այլերու հնազանդելու բարդավորվածության մասին եղած քարոզները մերժեց։ Ան բադմագան եւ ընկերային բարականերուն եւ արքելքներուն մասին գրեց, որոնց գինը իր բնական ուժը, հատկությունները, ցիրքերը կորզածել է, կորզատրել է կարկիլեին։ Կանանց ազատագրումը զաբելի համար ընկերային հեղաշրջումի անհրաժեշտ մեկ պետքն էր։ Նոր գինը պետք էր, որ ազատ խորեր, կորձեր, ուսումը ստանար, իր միտքը արդահայտեր, կյանքի մեջ նպատակ ունենար, դունեն թուրս հրապարակ քար և բարդականություններ ստանցներ։ Դան մեջալ հավասարըլար, հարկվեր և իր արդնին կորձունեության արժեքը ճարցծվեր։ Մայրության բաշտոնը ժողովրդի մը աբական գերդել էր զաբելի համար։ Զաբելին առաջին նորավեբերեն և վեբերեն հայտնի է, որ իր միտքը սպաղող ամենակարևոր նյութն էր անարդարությունը։ Իր քննադատական միտքը և զորավոր քրիչը կորձազած է թասակարգային, ցեղային և սերորի միջև եղած անհավասարության թեմ։ Իմ ամենասիրած իր գանուխ գործերեն մեկը սպասման սրահին մեջն է, որ 1903-ին բարբերաբար դպված է ծաղիկի մեջ, և ալգերիացի հրյա գնոջ մը պատմությունն է աղքատության և օդարադյածության թեմ Փարիզի մեջ, և դարբեր Փարիզը կը պատմե մեզի Եսայան։ Նույնպես շատ կսիրեմ իր 1906-ի հլուները և ըմպոստները, Քրությունը, որ Քայրեի ազատպեմի մեջ հրադարակված է Շահան ծածկանունով, որովհետև հայփանվոր թասագարքի մեջ հեղափոխական գաղափարներով ծաղկելու մասին գկրե Համիդյան չարտերու Համիդյան շրջանին և գքննադատի այն թասագարքը, հայ թասագարքը, որ իրենց շահերը բնդելով հլու դարձած էին կառավարության, Օսմանյան կառավարության և գադեին հայ հեղափոխականներու։ Անշուշտ մենք բոլորս Եսայանը գճանչնանք իր 1909-ի չարտերուն մասին գրած իր գիրքով, աբերակներուն մեջ ծանոթ է բոլորիս։ Զաբել Գիլիգյա գնաց 1909-ին, չարտերեն հետո հայ ժողովրդին վիճակը ականատեսելու և վերաբրողներուն և մանավանդ որբերուն օգնելու։ Նույնը պիտի գներ 1915-ի ցեղասպանության վերջ։ Երիտ թուրքերու ցերպակալում են մազաբուրծ փախելով Բուլգարիո և Ռոմանիո վրայեն Կովկաս հասավ և Թիֆլիսի մեջ միացավ Օսմանահայ փախստական մտավորականներուն և իր բոլոր չանքերը կենտրոնացուց արևմտահայ մտավորականությունը ծանոթացնելու Կովկասահայության և ականատեսներու վկայությունները հավաքելով քրի արնելու և հրադարակել։ Մինչև զինաթացար միջին արևելքի մեջ որպա հավաք և որպա խնամ աշխատանք կազմակերպեց Եսայանը։ Շատ գարչ Ֆրանսիա վերադարձավ, բայց դարձյալ Գիլիգյա բարդավարվեցավ վերադառնալ, որբերը, հայ որբերը Քեմալական չարտերեն ազատելու և ապահովաբար միջին արևելք փոխադրելու համար։ Այս անգամ իր երկու զավակները Սոֆին և Հրանտն ալքովն էին։ Հետպատերազմյան տարիներուն Փարիզի մեջ Հայաստանի օգնության կոմիտեի ժրաչան անդամը եղավ Եսայան։ Ապրիլ 1933-ին Երևան հաստատվեցավ։ Շատ ոգևորված էր, որովհետև այնքան տարի ցեղասպանության մղձավանչերեն և տարիներով իրենց մայրենի դունեն տեղահանված և վերաբրած հայերուն Հայաստան հաստատման համար աշխատել է հետո, ի վերջո ինքը Երևան էր, իր նոր հայրենիքը առաջին անգամ հաստատված էր հայրենիքի մեջ։ Եվ Հայաստանը, Խորհրդային Հայաստանը Եսայան առաջին անգամ 1927-ին տեսավ, հետո 33-ին մշտական հաստատվեցավ Հայաստան։ Եսայան միայն 4 տարի կարողացավ մնալ Խորհրդային Հայաստանի մեջ։ Քրական քլուխ գործոցներ արդատրեց, գրագեշաբիկը, պարպախաչիկ, սիլիտարի բարդեզները, Երևանի պետական համասարանի մեջ թասախոս եղավ, քրողներու միության անդամ էր և 1934-ին խորհրդային քրողներու քիտաժողովին Հայաստանը ներկայացուց։
Pas hazarin ar yeresnu yotnin, apsos stalinyan terpagalutyunneru aden ir dunen, vor apovyan 62 tiv gqtnver, yev ter alhone atshenka yesayani duna, aksorvetsav yev pnav yek chegav. Panderu mech charcharank tesav yev spannvetsav. Mahvan tvagana mets havanaganutyam 1943 e. Ամենասիրած գրություններս մեկն է, որ առաջին անգամ ես կդաձեմ 2002-ի սկիզբներուն, եւ առաջին անգամ ցերկերենով հրադարագեցինք Լեռնայնետ 2006-ին Իստանբուլ, եւ հիմա ալ նոր մեր քրկի մեջ շալ պիտի դուս տեսնանք Լեռնով։ Հավագան է կորձը, ես հանը 1912-ին գրած է, 1922-ին հրադարակած, Բալկանյան բադերազմին թեմ գրված է, Եվ հագար ազմական շատ կարևոր տեքստ մնե, որ շատ ալ իմաստ ունի այսօրվան համար, որովհետև գխոստի բադերազմի թասագարքային հետազոտությունը գնե, եւ հասարակ ժողովրդի վրա բադերազմի փերած աղետը կպատմե, բայց նույն ժամանակ ինքնապաշտպանության արդար պայքարին անհրաժեշտության մասին կխոսի, եւ հոն գտեսնենք, որ այդ նույն տրավման, որ Պատերազմը եւ ինքնապաշտպանության անհրաժեշտությունը, որ Եսայան ինքը մեջ գտնե, իբրև հայ մտավորական, այսօր մենք թեր գաբրինք 2025-21-ին։